Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Ողջույն բոլորին։ Մենք լավ ենք ու հուսով ենք, որ դուք էլ եք լավ։ Գնում ենք մի փոքրիկ առևտուր անելու եւ իհարկե, ինչպես միշտ, վլոգ ենք անում ձեզ համար։ Ահա, ի դեպ հարցնում էիք, ավելի շուտ գրել էիք, ոնց է ստացվում, որ ես խանութում եմ աշխատում ու գնումները կատարում եմ ուրիշ խանութից։ Ժողովուրդ, գնումներ ես կատարում եմ տարբեր խանութներից։ Մի խանութից անհնար է գնել այն, ինչ որ մենք սովորենք ու գնում ենք, որովհետև տարբեր խանութ ունի իր տարբեր ապրանքները, իր տարբեր ֆիրմաները, հա, ու ամեն տեղից մի բան ենք սիրում, մի բան ենք հավանում, գնում ենք։ Մեր խանութից գնումներ կարելի ասել ամեն օր էլ անում եմ, երբ որ ինչ-որ բանի կարիք ենք զգում, բայց մեր խանութի գնումները չեմ նկարում, քանի որ օրինակի համար աշխատանքս որ վերջանում է, կարող է երկու հատ կամ երեք հատ ինչ-որ մի բան գնեմ, դուրս գամ, ու դրա այս պատճառով հիմնականում մեր խանութի արած գնումները ցույց չեմ տալիս, չնայած վլոգի մեջ ունեմ, որ ցույց եմ տվել մեր խանութը։ Եթե ցանկացողները շատ կլինեն, որ նորից եւս մեկ անգամ նկարեմ մեր խանութը, ապա խնդիր չկա, երբ որ կտեսնեմ, որ ցանկացողները շատ են, կնկարեմ եւ գնումներն էլ այնտեղից կկատարեմ, չնայած միշտ էլ կատարում եմ։ Բայց միսը մեր խանութից, հիմնականում միսը գնում ենք ուրիշ տեղից, մեր խանութից չեմ առնում, չնայած հերթի տակ վաճառվում է մեր խանութի միսը, շատ-շատ են գնում, կարելի ասել հիմնական խանութի, ոնց են ասում, ռեսուրսը, խանութի եկամուտը գալիս է հենց մսի բաժնից։ Բայց ես չեմ կարողանում, որ տեսնում եմ սենց թարմ-թարմ այդ մսի կտորները դրած է, մի տեսակ եմ լինում։ Այնց որ, եթե կուզենաք, ցույց կտամ։ Մեր խանութը իրականում վատ խանութ չի, տարբեր ազգերի ապրանքներն է, ու դրա հետ մեկտեղ շատ ակուրատնի, շատ մաքուր դասավորված է, համեմատած Lidl-ի, համեմատած Carrefour-ի, մեր խանութը իրոք այդ կողմից փայլում է, կարելի ասել։ Այդպես։ Հիմա մենք մեր ճանապարհը շարունակենք։ Ամպոց է։ Ամպոց է։ Մառախող է։ Ուլոլո, սա փակ է։ Մռայլ եղանակ է։ Օ, բանա, Marché de Noël է։ Նոր տարվա շուկա է ստեղ էլի։ Կարուսելով բանով բերել են։ Դու խանութը տեսա՞ր։ Լավ չի։ Կարող է չկա, անել է։ Մնում է ստեղ տեղ գտնենք հիմա, որ ժողովուրդը։ Եփս։ Մեր մոտի մսի խանութը փակել են։ Եկել ենք ուրիշ մսի խանութ։ Անդրե, ուրիշ Անդրե։ Բայց բերել է GPS-ը մեզ, նավիգատորը, բայց չենք հասկանում, ոնց որ չլինի ստեղ ոչ մի տենց խանութ։ Հետաքրքիր է։ Դե շրջենք, մի հատ նայենք։ Անծանոթ է մեզ համար այդ վայրը, ամեն դեպքում ստեղ չենք եղել։ Չէ, ճիշտ չենք եղել, չէ։ Ու հետն էլ լիքն են ավտոները, որտեվ երեխաների այդ Marché de Noël-ն է, երեխաների չէ։ Շուկան է, նոր տարվա, որ գնացել էինք մենք, բայց մենք Լիոնի կենտրոնն ենք գնացել։ Ամեն ռայոն, հա, ամեն թաղամաս, չգիտեմ ոնց են ասում, իրանն է անում, մենք էլ ունենք մեր մոտ։ Կարծեմ այսօր իրիկունը պետք է Էլեն ու Սամոն գնան միասին։ Վատը չի, մերն էլ սիրունիկ է երևում, բայց իհարկե տենց մեծ չի։ Այդ աղրը տեսնենք ինչ են գտնում, բայց տարօրինակ է շատ։ Տես, հիմա ինքը խի չի ասում, օրինակ, սխալ եք մտել, շրջվեք, ճիշտ չեք գնացել, այն կողմի վրա է, ոչ մի բան չի ասում։ Տեսնենք։ Մնում է հարցնենք տեղի ժողովրդին։ Ասենք, ձեր մսի խանութը ուր է։ Boucherie է, բայց իսի Անդրե չի։ Չէ, Անդրե չի, չէ։ Mais qu'est-ce que tu racontes là? Vivez la magie de Noël avec Boulanger, la friteuse. Խոսքով մենք չգտանք։ Ինձ թվում է, բայց փակել են։ Ոնց որ մեր մոտինն են փակել, ինձ թվում է նույն ձև էլ ստեղին են փակել, դրա համար էլ չգտանք։ Կամ էլ այդ տոնական շուկան, որ բացել են, միգուցե գուցե դրանով թաքցրել են, չգիտեմ, բայց կանգ առնելու տեղ էլ չկար։ Ոտքով էլ հավես չկար, իջնեինք Անդրե ման գայինք։ Այնպես որ հիմա գնում ենք մեծ առևտրի կենտրոն, հա, տարբեր խանութներով ու Leclerc խանութը կա, էլի մեծ։ Հիպեր ա, չէ՞։ Հիպեր մեծ ա, հա։ Leclerc-ը ինչ ա, սուպերմարշե էլի։ Սուպերմարշե, չէ, հիպերմարշե։ Մի խոսքով, մեծ Leclerc ա, կգնանք ընդեղից միսը կվերցնեմ, լավ խանութ ա Leclerc-ը, վատ խանութ չի։ Բենո։ Բենոյին, այո, ով ապրում ա։ Ով ապրում ա Լիոնում ու ուզում ա ավելի սենց ակուրատնի մարդավարի վայրից առևտուր անի, Բենո գնացեք, Centre Commercial Բենո գրեք, Dans 300 mètres, au rond-point, գնացեք, հաստատ չեք փոշմանի։ Բայց մեր vers Lyon, Genève. Հա, հա։ Մերը 69, 69, էդի 001, հա։ Հա, 01։ Հա, բայց մոտիկ ա, այդքան հեռու չի, հա, Մերիբել պարկ, Մերիբելի մոտ ա, էլի, Մերիբելն է, չէ՞։ Մերիբելն ա։ Համարյա։ Այնպես որ հաստատ էսթետիկ հաճույք կստանաք, ուրիշ ա, ոնց որ ուրիշ տեղ լրիվ ընկած լինեք, համեմատաբար Rond-point, prendre la bretelle. Լիոնին։ Այսինքն հասկացաք։ Dans 600 mètres, Երևի։ rejoindre A46. Խոսքով գնանք այնտեղ առևտուրը անենք արագ։ Դուրսն էլ նենց հետաքրքիր մարախող ա, մեկ արև ա դուրս գալի, մարախողը կորում ա, աչք ա ծակում։ Մեկ էլ արևը կորում ա, մարախողն ա գալի, բան չի երևում։ Այնպես որ գնացինք, մոտիկ ա, 10 րոպեից հասնում ենք, հեսա արագ կհասնենք։ Բա, այն ասես դուզեմ։ Կարծեմ երկու ձև կար, չէ՞։ Մենք ուրիշ ձև էինք եթում, ես հիշում եմ։ Հա, չէ, չէ, առաջին։ Երկրորդը տանում հետևով ա։ Պետք չի։ Հետևով։ Չգիտեմ։ Quotidien. Livré en un clin d'œil, c'est sur Prime. Սա եկել են Բենո ժողովուրդ։ Ոչ, էսա գնացել են Անդրեն գտնեն, Անդրեն չեն գտել, եկել են Բենո։ C'est bon, չէ՞, սեր պետք չի քեզ։ C'est catastrophe. Retrouvez 80 boutiques telles que JD Sport, Normal ou encore Starbucks, mais aussi des animations festives et de nombreux cadeaux à gagner. Profitez également d'un parking gratuit. Էս սաղ էս բանի համար ա, Նոելի համար, գիտես, չես խմում մորթ։ Հա, բա, Շաբաթ, շաբաթ, մինչև Նոել, շաբաթ կիրակի, вообще խանութ չես։ Դե արդեն նվերներն են առնում, տոնական տրամադրություն են Իսկ քանի որ մենք ստեղծում։ աշխատում ենք, շաբաթ կիրակից ուրիշ օր, Ունենք։ Ավելի շուտ ես ունեմ, դու չունես։ Իսկ քանի որ դու չունես, ինքնուսնության մնում ա շաբաթ կիրակի։ քանի որ դու էլ չունես, Ես ունեմ, պրոստը ես առանց քեզ, ես առանց քեզ։ Չի երգեմ, թե չէ Արմենը կարող ա դուռը բացի իջնի ավտոյի մեջից։ Հա, չասեց, չէ, չէ, վայ, ինչ ես ասում։ Ես մը լրություն համաձայնություն։ Դե հա։ Հա, լավ չեմ, իր ասելով լավ չեմ երգում, չգիտեմ։ Մի օր համերգ կկազմակերպեմ, կասեք լավ եմ երգում, թե չէ։ Չէ, երևի լավ չեմ երգում։ Երեխեքն էլ են ասում, մամա, մի երգի գործ չունես։ Հա, ինչ ուզում ասեի։ Նենց որ բոլորը առևտուր են անում, որովհետև հեսա բան չմնաց։ 10 օր հետո Սուրբ Ծնունդն ա ստեղ, բա պարզ ա, որ պետքա ժողովուրդը ակտիվ իրանց նվերներ ա գնեն, նվերները ա գնեն։ Այնպես որ, всё, մենք համարյա հասանք, բան չմնաց։ Նույնիսկ աշխատողը, որ իմացավ, ասեցի Բենո եմ գնում, կասի աղջիկներից մեկը, ասում ա, ինձ էլ հասցեն կուղարկես։ Այ, այ, ինչքան շատ են, չէ՞։ Ոչ մի անգամ այսքան լիքը չի եղել պարկինգը։ Տոնածառները սիրուն-սիրուն արդեն դրել են։ Էն էլ տոնածառ ծախողի տնակն է։ Այստեղ ինչ են ան։ Հա, չէ, փակ ա, հա, չի կարելի կանգնել։ մի հատ տեղ կգտնենք մենք։ Կա։ Ոյ, հոգնած տեսքից չնայեք, կարմրած դեմքից չնայեք։ Սենց գնանք, բայց սենց պետքա լոնքինք անցնենք։ Հազիվ կանգնեցինք, всё, մենք Արմենը մի ժամ երևի չի ծխել։ Մի ժամ։ Մի ժամը թոքերը առողջ օդ են շնչել։ Ամոթ, ամոթ։ Ցուրտ է, հա, բայց այսօր երեկ այնքան լավ տաք եղանակ էր, այսօր ցրտել է, կաշկա, բան, սայլակ, սայլակ, կաշկա չէ, սայլակ։ Նույնիսկ սայլակ չկա, տենց բանով է տեսե, իքիչլիկն է խանութում։ Յո։ Չեմ հասկանում, չեմ հասկանում։ Լավ։ Ուզում ես գնա ես։ Հա, ես գնում եմ ներս, դու ծխի արի։ Ես չեմ ծխում, ինքնըստինքյան ես չեմ պատժվում ու բան չեմ անում, ոնց են ասում, դրսում չեմ սառում, այնպես որ ես ներս կմտնեմ, կսպասեմ մինչև ինքը կգա ժողովուրդ։ Այստեղից շատ բան չունենք գնելու, քանի որ արդեն մի քանի անգամ առևտուր այս շաբաթվա մեջ արել ենք։ Մեր տանը միակ բանը որ չկա, դա տավարի ու խոզի միսը։ Դրա համար տավարի ու խոզի միս կառնենք, մի հատ կշրջենք ու արդեն դուրս կգանք։ Եկեք ձեզ այստեղ ցորենի հասկերը ցույց տամ, սա ես եմ։ Ցորենի հասկերը, սա բամբակ է, գրած է բամբակ։ Ի դեպ, այս ծաղկի խանութը հայի է։ Անահիտ է կոչվում ծաղկի խանութի անունը։ Bonjour։ Մենք չգիտենք, այստեղից մի երկու անգամ մեծ բուկետներ ենք վերցրել հարսանիքի ծնունդի։ Ու հետո պարզվեց, որ հայեր են տերը։ Ինչի համար որ շատ ուրախ եմ, դրա համար սիրուն բաներ կա շատ։ Հələ նայեք ինչպես տելո բաներ կա այստեղ։ Նայեք, գրած է Անահիտ։ Անահիտ Ֆլոր, Անահիտ ծաղիկ։ Այդտեղ մեր պապիկներով զարդարել են, շատ սիրուն։ Այստեղ այսպես։ Ժողովուրդը շատ-շատ են ժողովուրդ։ Այստեղ էլ արխիդեաներն են, Արմենը ինձ հեսա կորցնելու է։ Բայց դե ինձ թվում է մոտավորապես կհասկանա ես որ ասում եմ, քանի որ ես ծաղիկ շատ եմ սիրում։ Ինքը ինձ ծաղիկներով կգտնի երևի թե։ Այնտեղ էլ կան ծաղիկներ, արջուկներ։ Սրանք նվերների համար են արդեն պատրաստել, նայեք։ Բայց սիրուն չի, չէ, ժողովուրդ։ Տեսեք, տարօրինակ ձևի հողի տակից ձմեռ պապին դուրս է գալիս։ Հեչ լավ միտք չի սա։ Ահա։ Այսպիսի բաներ կա շատ գեղեցիկ։ Սենց սա սեղանին դնելու ինչ որ կոմպոզիցիա։ Գնանք տեսնենք Արմենը ուր է։ Արմենին չգտա, ես չգիտեմ ուր է։ Աստեղ էլ սիրուն բաներ կա շատ։ Ասեցի տեսնեմ, բայց չկա, չէ Արմենը։ Այստեղ գլխարկ-մլխարկներն են ծախում, վաճառում։ Դա հագուստի խանութ։ Այստեղից կարծեմ մի տարի Արմենին ռեմեն ենք առել, եթե չեմ սխալվում։ Եթե չեմ սխալվում, ռեմեն ենք գնել, այո։ Ասենց բիժուտերիա կա։ Bonjour. Ça va? Ça va et vous? Ça va bien. Ça vous dérange pas que je filme, non? Allez-y. Հարցրեցի, չի անհանգստացնում, որ նկարեմ։ Ասի գեղեցիկ է, օրինակ։ Լույսը թրթռում է, թրթռում է։ Այս խաչն էլ է շատ գեղեցիկ։ Սա էլ օղերի հետ է, ականջօղերի հետ, ծառերի հետ։ Անի խաչեր։ Սրանք բրոշներ են երևի։ Սիրուն բաներ կան, նայեք, այստեղ։ Արմենը կորցրել է աչքիս ինձ, այդքան երկար չէր ծխի։ 59 եվրո կոմպլեկտը, 49 ժամացույցի հետ։ Էս էլ է գեղեցիկ։ Վատը չեն, գեղեցիկ են։ Օքեյ, էլ տեսնենք, զանգեմ երևի Արմենին, տեսնեմ ուր է։ Այստեղ քաղցրավենիքներ են վաճառում։ Շատ համեղ։ Bonjour, je vais filmer pour montrer. Avec plaisir. Et si vous voulez les goûter pour leur décrire le goût, c'est avec plaisir aussi, hein. C'est gentil, merci. N'hésitez pas. Սելամ ալեյքում։ Ասում է, եթե կուզեք համն էլ նույնիսկ տեսնեք, ասում է, փորձեք, ասեք, կտամ կփորձեք, բայց չեմ ուզում, չէ, ես այս մեղրով ամեն ինչ չեմ սիրում։ C'est avec la datte à l'intérieur et on sent pas. Merci. C'est quoi, vous m'avez dit? C'est du makrout à la datte. Makrout à la datte. Ouais, et il est cuit au four, comme ça il est pas trop gras justement. Makrout, je sais pas c'est quoi, mais la datte, je sais. Ouais, en fait, c'est de la semoule avec du miel, de la fleur d'oranger, un peu d'huile. Et simplement travaillé avec du beurre. Merci. Je vais expliquer à mes abonnés, comme ça ils vont être au courant. Բանն է, սումուլա մեջը խառնած, մեկ էլ խուրմա է։ Je vais manger. Merci. Avec plaisir. C'est vrai, c'est trop bon. Merci. C'est vous qui faites ou Non, c'est un ami qui fabrique. Moi, je suis juste à la vente et à la gourmandise. C'est très bien. Merci, c'est trop bon. Լավն է համով է, եթե կուզեք, եկեք առեք։ Je dis, si vous voulez, venez acheter. Avec plaisir. Merci, hein. Merci, bonne journée. Okay։ Այդքան էլ համով չէր, բայց ասեցի, որ համով է։ Ես այդքան մեղրասեր չեմ։ Այդ իրանց այդ ամեն ինչը շատ չեմ սիրում։ Դրա համար միգուցե այդքան ինձ դուր չեկավ, բայց ընդհանուր ինքը համով է, վատը չի։ Եթե կուզենաք, ցանկանաք, կարող եք գնել, ինչու ոչ։ Ոյ, ես իշ կարմիր եմ, ես իմ հոգնածությունն է, այս շաբաթ շատ հոգնեցի, вообще չեմ հանգստացել։ Քաղցրավենիք տվեցին, փորձեցի, արաբական։ Ոչինչ, կուտվեր։ Էս էլ մեր Լեկլերն է, արի մի քիչ շրջենք, մերոնց ցույց տանք, էս խանութում չենք եղել ոչ մի անգամ։ Ստնեմ ստեղ էլի։ Սա իհարկե ինչպես միշտ նոր տարվա բաժինն է։ Հետո գիտեք, չէ՞։ Տոները որ վերջանում է, էլ սենց կոնֆետ չեք գտնի, որ առնեք։ Դառնում է դեֆիցիտ։ Այստեղ արդեն երևի թե սկսում են զեղչել ու վաճառել այն ինչ որ չի վաճառվել։ Ով ուզում է սենց մեծ խաղալիք, համեցեք։ Օ, նայ, 1 եվրո է ընդամենը։ Տենում եք։ Որ մտածես, թանկ չի ու սիրուն է։ Ինչ որ, եթե այդ գույների մեջ եք զարդարում, վատ խաղալիք չի։ Տես արդեն, որ սա վերջանում ա բանը։ Էժանացնում են, սենց տոնածառ կա մեծ, փայլուն, գինը, գինը չգիտեմ, ժողովուրդ։ Ոյ։ Okay, ստեղ քաղցրավենիքներն ա, արի գնանք։ Արի մի հատ խաղալիքների բաժին մտնենք։ Ես այդ բաժինը շատ եմ սիրում, տոնածառի խաղալիքների։ Լիքը բաներ կա ստեղ, ժողովուրդ։ Որ ասում ա, ըստ ճաշակի, ով ինչ սիրում ա, կարա գտնի այստեղ։ Օ, էսի շատ սիրուն ա, նայեք։ Փայլերով, բայց ապակի չի։ Էս հետևն էլ շատ սիրուն ա կա, նայեք էլի։ Էլի գեղեցիկ ա։ Պլաստիկ ա, բայց սիրուն ա։ Ես չեմ առնելու ոչ մի բան, որտեւ ես ամեն ինչ ունեմ արդեն։ Ասում ա, չափս պետք ա ճանաչեմ։ Չի կարելի։ Այո, Արմենին դուր եկավ էդ իմ ասածը, այո։ Դու լիովին համաձայն ես։ Էսի ապակուց ա, գրած ա, Մերի, Մերի ինչ? Բրիջ։ Մերի Բրիջ։ Էսի ապակուց ա, զգուշ լինեմ չկոտրեմ։ Չնայած գիտեք, չէ, Ֆրանսիայում ինչ, եթե չեք ապրում այստեղ, ասեմ, այստեղ ինչ կոտրեք, դուք չեք վճարում։ Դրա համար մարդիկ անփույթ են շատ ժամանակ։ Ա, հա։ Զիլովնո։ Լունայի համար առնենք, մեր փիսիկին հագցնենք։ Как раз չի կտկտկտկտկտասնի, ես է ոտիկների համար։ Հա, ինչ է ուզում ասել, որ այստեղ անփույթ են, որտեվ եթե կոտրեն, ոչ մի բան չեն վճարի։ Բա։ Դրախտում են ապրում ստեղի ժողովուրդը։ Ա, ոչխար։ Ապակուց։ Հələ էս ինչ տոնածառի խաղալիք ա։ Ոչխարին իբր ինչ կախես տոնածառի վրա։ Ինչ։ Էս սրանք, էս գունավորները։ Չէ։ Հələ մի հատ գրեկով ա հավանում, էսի Արմենի ճաշակով ա։ Ես չեմ հավանում։ Ինչ է։ Էս ի՞նչ ա, մուկ ա վրեն։ Յո, կռիսին կախես։ Գորտիկ։ Էսի բան է, որ գորտ ա դառնում, պաչում ես, դառնում ա պրինցը ոնց է հայերեն, արքայազն։ Ահա, ով ա։ Տանենք, պաչենք, սարքենք արքայազն։ Չէ, մենք ունենք արդեն արքայազն, չենք ուզում։ Ահա։ Էս էլ ա լավ ա։ Էսի չգիտեմ ում համար են։ Նա ձմեռ պապիկի շորերը երևի որ ուզենան փոխեն։ Անեն փոխեն։ Այն մյուս կողմը տոնածառներն են, մյուս կողմը ցույց չեմ տալիս, անիմաստ ոնց որ բան ա։ Ցույց տալու բան չկա, էլի։ Օ, մենք սենց խաղալիքներ էլ ունեմ։ Ո՞ւր ա մեր խաղալիքները։ Այս սենց մոմակալ ունեմ ես, այ տոշնի այ սրանից ունեմ ես։ Այ հենց սրանից ես ունեմ։ Ո՞ւր ա։ Այն որ ապակուց ունեմ խաղալիքներ։ Ես աչքիս կլադովկայում, հա, Սիրունա, կլադովկայում մի տուփ խաղալիքներ էլի չեմ վերցրել, գիտես, չէ՞։ Որտեւ ես հիշեցի նոր, որ ունեմ։ Չէ, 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 ուրեմն կլադովկան ա։ Գները էժան ա, հա, նայ, թանկ էլ չի, 4.90 մոմի համար։ Կամ էժանացրել են, կամ էս էլ ափսեի տակից եք դնում, հետո ձեր ափսեն վրեն եք դնում, դառնում ա տոնական ոնց որ տեսք ա տալիս, էլի։ Բայց ես ոչ մի անգամ չեմ արել դրանով, չգիտեմ։ Միշտ իմ ափսեներով եմ արել։ Էսի կարող ա Ալյոնային պետք ա, 50 սանտիմ ա դարձել այդ իրա բուկետների համար։ Բեր վերցնենք փաթաթի վրան։ Էժանացել ա։ Ալյոնան շատ սիրուն ծաղիկներ ա սարքում, որ սարքի վերջացնի ցույց կտամ։ Ձեռքի աշխատանքը իմ աղջկա։ Չիպս, չիպս, չիպս չենք ուզում։ Ոչ մի բան չենք ուզում իրականում, ուղղակի շրջում ենք ձեզ ցույց տանք, որտեղ մենակ մսի հետևից ենք եկել։ Ֆիստաշկա բան ես ուզում։ Ինչ որ կրտկրտացնող բան ես ուզում։ Բան էլ չկա, բաժին ինչ դատարկ, ինչ խոր, ինչ թափրտված։ Տնաշաները ինչ են դասավորում։ Իրոք այդ կողմից շատ վատ են։ Վերցիր ինչ որ բան։ Okay, չիպս չեմ հարցրել, գիտես, երեխեքին կարող ա։ Օ, այս ֆրիտները համով են, օրինակ, ես հիշեցի, որ մենք առնում էինք սրանցից։ Երեք, երեք հատ սրանից վերցնեմ ես։ Հեսա կսկսենք, չենք ուզում, բայց կլցնենք սայլակը։ Okay, այստեղ խմիչքներն են։ Ստից դուրս գանք, արի, ստե բան չկա։ Արի, արի հացի։ Չգիտեմ, գիտես, չհիշեցի, հա, մեր խանութից առնեի, գիտես։ Օ, էսի փափուկ ա երևում, արի մի հատ սենց տոպրակով վերցնենք այսօրվա։ Վաղը կորոշենք ինչ կանենք։ Փափուկ ա, վատը չի։ Ստեղ իրանց քաղցրավենիքն են, օ, էսի նանիկն ա սիրում էսի։ Մի հատ թե վերցրել էր, երեկ բերեց, չէ՞, իրա այդ ինչ որ բան։ Բան ա մենակ վերցրել։ Հա։ Երաշներից։ Էսի համով ա բերեց, սրանց մի հատ վերցնենք, հա, փխալինն ա։ Հայերեն չգիտեմ փխալին ոնց ա, դու գիտես, ես չգիտեմ։ Ստեղ մոմերն ա։ Ա, ինձ սրանից ա շուտով պետք լինելու։ Հա, թազա թխածն է, էսի որ։ Էսի։ Թե ուղղակի են բերել, լցրել ստեղ հարց։ Հարց, որի պատասխան, օ, մեր խանութում սրա կտորներով են վաճառում, իսկ ստեղ օբշի կտոր, բանով տորտիկը։ Համով ա իրականում, բրոունի նման, սենց շոկոլադնի, համով տորտ ա։ Չգիտեմ, տորտ են ասում սրան։ Օ, մի վաղ սրանցից այնքան էի ուտում, շոկոլադա մեջը, պոնչիկներն ա, բեյնեները։ Էս իմ շեֆը միշտ ասում էր, հենց տենում էր, ասում էր, «Յախք էլի դու էդ ես ուտում»։ Ստեղ սենց արդեն նոր տարվա իրանց բուշերն ա, ծառի քոթուք ա, տենց կարելի ա թարգմանել։ Սա մոդա ա նոր տարուն ուտել։ Եվ իհարկե ֆիրմենի մակարոնները իրանց։ Ի դեպ հարցնում եք ինչի է մակարոն կոչվում, ժողովուրդ, չի գիտեմ ինչի է մակարոն կոչվում։ Ուլա, հələ նայեք, հեսա։ Այսի ֆրանսիացիներին Սուրբ Ծննդյան սեղանի դեսերտն է։ Նայեք։ Լիքը կա։ Այս էլ արդեն սովորական թխվածքներն է, որոնք կա, կա, կա եւ շարունակվում է, ստե ժողովուրդը շատ են, չեմ կարա նկարեմ։ Ահա։ Պանիր չի կառնում, պանիր մեզ պետք չի։ Վերցրել ես։ Ես ասում եմ պանիր պետք չի, Արմենը պանիր ա վերցրել։ Ալյոնայի, բայց էսի է ինքը սիրում։ Հա, օքեյ։ Եթե սիրում է, սիրում է։ Սպասենք, էդ ինչ փայփլուն շորեր են այնտեղ կախել ծախում։ Ճիշտ է, ես փայլուն տենց բաներ շատ չեմ սիրում, շորմոր, բայց ուղղակի ձեզ էլ ցույց կտամ։ Զարգացնենք մեր ճաշակը։ Այ, չէ, չեմ սիրում, սենց փայլուն շորեր ոնց չեմ սիրում ես։ Տեսակ ինձ թվում է ծերացնում են այդ փայլուն շորերը, չգիտեմ։ Կամացից մոտիկանում ենք մսի բաժնին, այստեղ սենց հաստ մեջը սպորտիվկա է, մեջը լավ հաստ, լավն է իրականում, էսի վատը չի։ Լավ հաստ է։ Ով մրսում է, եկեք առեք։ Ես այսօր չեմ մրսում, ես այսօր շոքում եմ, չգիտեմ ինչի։ Օ, մեզ ստեղից բան, մի հատ ինձ մազիներկ ա պետք, որտեղ մեր Կյախֆուրում մազիներկ չկար։ Հուսով եմ ստեղ, հա, հեսա կա։ 1-0 սև։ Ահա, ինձ սրանից ա պետք։ Դև Ոստե ավելի էժան ա, քան թե Կախվողում։ 3.71 ա։ Սամոն բան ա ուզել, երևի Էլենն ա ասել, որ առնենք դեմակիաժ, մակիաժը մաքրող բարձիկները։ Արի մի հատ սենց քանի էս մասերն ենք, տեսնենք ուր ա։ Վերցնենք։ Մեկ էլ, օ, ինձ կրեմ ա պետք, տեսնեմ էստեղ կա։ Չէի ուզենա ինտերնետից պատվիրել, բայց ոնց որ թե էլի չկա։ Էս սրա այն որ դեմքի համար միշտ առնում էի, ոչ մեր Կախվողում կա, ոչ ստեղ կա։ Հիշում ես, որ Amazon-ից էի պատվիրում, որ հետո երևի լավ Amazon-ից կպատվիրեմ։ Չէ, էս սրանք, էս միքսան ա, չէ։ Հա։ Դեմքի բիո։ Լավ, էս բիոն սրանից չեմ վերցրեց, վերջում որ Նանիկը չսիրեց։ Չեմ հիշում, լավ, մի խոսքով։ Հեսա, չէ, էս երևի, էսի կվերցնեմ, դեմքի կրեմը։ Ահա, մեկ էլ մակիաժը մաքրող, տեսնենք որ կողմն ա։ Երևի այն մյուս կողմն ա։ Սի սենց նվերներ ա, նոր տարվա, սիրուն ա։ Լույս ա ոնց որ թե վառում մեջը, կամ հա, վերջում կարակ մոմ դնեք մեջը։ Հեսա մոմն էլ կա, վերջում կարակ մոմը դնեք մեջը, վառեք։ Իրականում գեղեցիկ նվեր ա։ Մնում ա հոտը անուշ լինի։ Թե չէ, վատ նվեր չի։ Ու թանկ էլ չի, նայեք, 16 եվրո։ Այստեղ դուխիներն են, բայց դե սրանք չէ, սովորական դուխիներ են։ Ահա, գտան։ Հա, չէ, ոչինչ, հեսա, ստեղից սրանցից ա ուզել։ Էկո։ Եկեք երկու հատ սենց վերցնենք, սենց ա ոնց որ ուզել, հուսով եմ ճիշտ եմ վերցնում։ Հուսով եմ։ Ահա, ստեղից վերջացրեցինք։ Օ, ձկան բաժինը։ Ստեղ էլ բավականին մեծ ձկի տեսականիներ կա։ Կրևետկաները կիլոգրամը 11.90, բավականին մեծ են, բայց մենք Խոլոդում հլու ունենք անցած։ Կրևետկա։ 20 եվրո, Կիլոն։ Հա, կիլոն 20 եվրո, հա, թանկ չի, որ մտածես։ Մաքրած։ Filet de saumon կիլոն։ Լավ հաստ կտոր ա, չէ՞։ Էն օրը հələ կա, հələ ձուկը խալաձենիկում ա սարքել էի։ Այս Նանիկի սիրած բանից ա ոնց որ։ Սումոքվիտ, չէ, էսի սումոքվիտ ա։ Ասի չի ուտի Նանիկը, սենց եռանկյունի սիրում ա, բայց ոչ հում ձկով, կարծեմ ուրիշ բանով ա սիրում։ Էսի չէ։ Չէ, համ էլ էն օրը գնացին կերան։ Պապ։ Ահա, ստե ձկներ են։ Էսենց Օմար ա։ Օմար ա, օմար ա։ Կանադական օմար ա։ Ահա։ Նանիկի համար օմար պետք է առնենք Նոր տարվա։ Ահա, կապչոնի ձկներից էլ կա։ Հա, վերցնենք կարտոշկա խաշենք, իրիկունը ուտենք։ Ուտես։ Չէ, չես ուզում։ Ուզում ես, թե չես ուզում։ Էսի այն փափուկ ձկներն ա, չէ՞, որ մի քիչ ջրի կոտ ա, թե դի չի։ Հա, հաց։ Բայց այն հետևն է կանենց կապչոնի, հա։ Լավ, հələ արի մսերը վերցնենք, որոշենք, ավելի լավ ա։ Օ, էսի Ալյոնայի ու Սամոյի սիրած ուտելիքն ա։ Բերեք վերցնենք, էլի, իրանք սիրում են էդի։ Եկեք երկու հատ վերցնենք, լավ։ Էսի Ալյոնայի սիրած ու Սամոյի սիրած այն ձկով, որ հիշում ես, մեր խանութից առաջ առնում էի կազինոյից։ Այն օրը հիշել էր Ալյոնան, հարցնում էր։ Սումոյով, հա։ Հա, սումոյա տակը պյուրեյա տիպի ինչ-որ բան ա, համով ա։ Օքեյ։ Ժողովուրդ, ընդհանուր խանութն ենք ցույց տալիս, բաժին-բաժին չենք մտնում, քանի որ շատ բան չունենք առնելու։ Ոնց որ սենց արագ-արագ ենք նկարում ամեն ինչ։ Ու հասանք։ Ծծկեր կարաս առնել։ Ծծկ կարելի առնել, հա։ Էսի լավ բան ա, սենց առնես, վերցնենք, մի կիլո եփենք։ Պրոստը եփում ես, հետո էսի մեջից հանում ուտում ես, աղ բիբար ես անում վրան։ Բեր վերցնենք, բայց ասա թող էս լավերից տա, էլի, էս որ մեջը սենց մեծ ա։ Բայց լավ է։ Չես ուտի։ Բայց դու գիտես ինչ օգտակար ա ոսկորներիդ համար, Արմ։ Դու գիտում ես ինչ օգտակար է։ Այս ինչ ա։ Սի։ Հա, այսի վատը չի, գիտես, աղալու համար։ 11.90 ա։ Դե դա էլի գները։ Էդի վերցնենք մեկ էլ խոզի միս ու հերիք ա։ Չկա, 3.3 ա։ Հա, հետևն է կա, նայ, չգիտեմ որն ա լավը ավելի։ Սի ավելի շատ ա։ Շատ ու լավը։ Սի 3.6 ա։ Բայց էսի ավելի լավն ա, մի տեսակ հələ ստե նայ, չգիտեմ։ Չէ, միսը, միսի ձևն ա։ Հա։ Դե վերցրու ինչ հոսեմ։ Գիտես ինչ ուզեցի սարքեմ, ձուկ չեմ ուզում, խաշլամա։ Հա։ Տես, էսի խոզը չի։ Հա, տավարի միս։ Դե խոզը վերցրու։ Այն մի քիչ յուղոտները նայ, հետևը յուղոտները կան։ Արմեն լսար։ Ես էլ տենց ձեն լսա, գիտես, ոնց որ Արմեն ասեր։ Սրանք Նայ, էսի օրինակ յուղոտ չի։ Օխ։ Հա։ Յուղոտ է, չէ՞, մի քիչ սենց։ Օքեյ, պարտադիր չի շատ յուղոտ լինի, ան, էս երկու հատը մեզ հերիք ա։ Օխ, մամա ջան։ Չէ, աղալու համար։ Հա, աղալու համար, հա, լավ ա։ Հավասար չի լինի, եթե ուզում ես հավասար կիսես, որտեղ ինքը 1.5 էսի ա, 1 կիլո էսի ա։ Հա, ինչ անենք, տավարի մսի հետ եմ խառնում, հավասար պետք չի ինձ։ Հա, հա, չէ, պրոբլեմ չկա։ Մեկ էլ խաշլամայի համար ինչ միս վերցնենք։ Ոսկորոտ։ Հա, էլի։ Բայց կտրտվի ես, չէ։ Այսի կվերցնենք, բայց նայենք մի քիչ հաջող կտորներ լինի, էլի։ Էլի подожди։ Չէ, գնալով ավելի անհաջող ա դառնում։ Էս մեկ Գույնն ա, չէ՞, մի տեսակ, թե ինձ թվում ա։ Լավ ա։ Արի, օքեյ, էսի վերցրու։ Всё, կարտոշկա տունը ունենք, կանաչի ունենք, արի ծածկից վերցնենք, ստեղ էլ սենց կտորներ ա, հա, խոզի մսի։ Հա, սրանք Բայց պետք չի մեզ, չէ՞, հիմա։ Հետի հետո որ գնալու լինենք։ Խորովածի համար հետո կգանք կվերցնենք։ Ահա, արի ծուծկից վերցնենք։ Bonjour. Bonjour. Մի կիլո հերիք ա։ 1 kilo, ouais, s'il vous plaît. Mais Սենց վերցնենք, թե սենց ալ, սենց որ սենց օբշի մեծ։ Մեջից կարող անենք։ Չէ, սենց երևի։ Որ սենց մեջից Հա, սիրում եմ։ ահա։ Ես էլ ճիշտ գալ։ Հա, բայց էսի ուրիշ ձևի ա մի տեսակ, ավելի լավ ա։ Lequel, les longs ou les ronds? Les longs, ouais. Les longs, 4, s'il vous plaît. 1 kilo. Bah, 4, 4 ou 5, ouais. Je peux voir? Ah oui, c'est parfait. Merci. Всё, էս էլ կխառնենք խաշլամա հետ, ծուծկին ա։ Էսի լավ բան ա։ Արմեն էսա կսիրի, միշտ կասի սրանից առ ուտեմ։ Այո, ես որ գիտես, յուղոտ, ջլոտ միշտ չեմ սիրում, ես շատ բարդ անձնավորություն եմ, ես այս ծուծկը շատ եմ սիրում։ Ոնց որ, այո, այսօր տենց լեզու։ Всё։ Մսերը վերցինք, հա, իզուր էլ գնացինք, հասանք ընդ, լավ էլ միս են ստեղ ծախում։ Կարելի է սրանց հետո ստեղ գալ, ստեղից առնել։ Okay, մենք միսը վերցրինք, երևի արդեն դուրս գանք, չէ՞, որ շատ ժամանակ չկորցնենք այս խանութում։ Հա, նայ, ես էլ էս մերգեզ նայեմ էստեղ, շուտվանից Ալյոնային մերգեզ չեմ առել։ Եկեք մերգեզ վերցնենք Ալյոնայի համար։ Հուսով եմ չի ասի, չեմ ուտում։ Էսի խոզով մերգեզ ա։ Ճիշտ եմ հասկանում, խոզ ա, չէ՞։ Ընդհանրապես խոզը մերգեզը ոչխարով ա լինում, բայց ոնց որ թե էսի խոզուկ ա։ Չէ, բան ա, բեֆով ա։ Հա, բեֆ, հա, հա, բեֆ, էսի ավելի լավ, տավարի մսով։ Թե չէ, ոչխարի մսից մի տեսակ տհաճ համ ա գալի։ Օ, Ան, արի տենանք, եթե շաղալի ստեյք կա, շաղալի ստեյք վերցնենք, էլի։ Բայց ստե չի լինի, ինձ թվում ա այդ ստեյքը։ Ստեյքերը այդ կարոպկեքով որ տեն, սուրժելեի բաժին, էսի սուրժելե չի, էսի ֆրե ա, էսի սառուցի բաժին չի, էսի սառ, հա, բայց էսի սառուցի չի, էսի ոնց որ սառն ա պահում, բայց սառուց չի սարքում, իսկ մեզ պետք է սառուցի բաժինը, սուրժելեի բաժինը։ Այն կողմն ա հաստատ ամեն Սառուցի դեպքում։ շաղալ, հա։ Հա, այդ ստեյքերը որ առնում ենք սուրժելե, Սուրժելեն էլ դիմաց։ Սենց։ Հա, դե արի գնանք նայենք, գնանք, որտեվ այդ ստեյքերը համով ա ու Սամոն սիրում ա, հետո էլ պերերիվ ելնում ա, որ հարմար ա էլի պերերիվի համար, արագ սարքում ա։ Ու ասում եմ, բան էլի։ Չէ, գնանք լավ ստեղ այդ բանը։ Որ պանիրից։ Ուրեմն որ առնում։ Էլի Grand Prix։ Okay, լավ, ես ոնց որ թե տեսնում եմ ստեյքերը, արմ ես դիմացն եմ։ Ահա։ Հեսա ոնց որ թե տեսնում եմ ես, ոնց որ թե գտել եմ, վերջապես ձեզ էլ ցույց կտամ, միշտ ասում եմ ու ցույց չեմ տալիս որն ա։ Ինչ էի ուզում ասել, ամենահամովն ա, ամենա, որ ես էլի գիտեք աղացած մսի հետ ոնց եմ, բայց էսի սիրում եմ, երկու տուփ վերջու էլի։ Շաղալը։ Հա, մի հատ դուր ինձ մի անգամից ցույց տա, մի հատ էլ։ Այս է ժողովուրդ, այս շատ համով ա։ Եթե ուզում եք բուրգեր սարքեք տունը, արագ համբուրգեր, բուրգեր, էդի իդեալական ա, շատ համով ստեյք ա։ Դնում ենք դուխովկեն, աղ, սխտոր, աղ, սխտորի փոշի, սև բիբար, կարմիր բիբար ու դուխովկա։ Մի քիչ ձեթ եմ անում զեյթունի։ Ու всё։ Մի 10-20 րոպե հետո պատրաստ է, հացը, բուրգերի հացը, տոմատ, դուք ասեք սոխ, էլ ինչ, կետչուպ, մայոնեզ, սոուս, մոուս, մոուս, սոուս։ Ու всё, ու ուտելիքը համով պատրաստ է։ Ինչ էլ պետք է, չէ՞։ Այ կարող է բուրգերի հաց չունենանք, հա։ Հեսա տեսնեմ որ մասերն ան գնում։ Չէ, ունենք բուրգերի հաց, հիշեցի ունենք։ Всё, գնացինք, լավ։ Սի մրգերն ա, միրգ ունենք։ Հա, մանդարին։ Բայց ունենք, մենք խալաձենիկում մանդարին ունենք, արմ։ Հա, ուզում ես առնենք։ Դե վերցրու մի քիչ։ Հա, փափուկ մանդարիններն ա, լավն են։ Ան։ Տոպրակ, հենա դեմը տա այս տոպրակները վերցրու։ Դե վերցրու, Գիտեմ, ձեռս եմ բռնել։ Բայց դու ես ջոկել։ Հա, դիր ես կվերցնեմ։ Ուրիշ մեծ է տոպրակը։ Շատ փափուկներն էլ մի դիր։ Չէ, շատ փափուկ չէ, բայց որ սենց հավես է։ Ասեցի դու ես ջոգելու, բայց դիմաց։ Չվստահեցիր իմ ջոգելուն։ Այ, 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 հերիք ա, տուն էլ ունենք մանդարին։ Էդի պլոստը հավեսի համար։ Կաշտան է կուզեի, գիտեք։ Հա։ Կաշտանը, կաշտանը ոնց է սարքում դուխովկայի մեջ։ Համ ուզում եմ, համ չեմ ուզում։ Բայց տրաքում ա, ոնց պիտի սարքես, որ չտրաքի։ Հա, ես էլ չգիտեմ։ Արի մի բուր վերցնենք, փորձեմ, էլի։ Դու կաշտան չես սիրում։ Մի բուր, շատ չէ։ Մի բուր։ Ահա, ոյ։ Ահա։ Նայ։ Հələ ստիպին նայեք, քիչ էլ երևում տոպրակի մեջ։ Կարող ա Ալյոնան էլ ա սիրում։ Չի սիրում, էլի։ Ոչ, ես ոնց լավ ա։ Քդիվ, քդիվ, քդիվ։ Չէ, քդիվ չի։ Այս պետք է կշռես։ Հա, հեսա կկշռենք։ Օ, օ, ես ինչքան սիրուն են ծաղիկները էստեղ։ Ու լա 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 լա, շատ սիրուն են։ Փոքրիկ տոնածառ։ Սիրուն են։ Սկի ամառը սենց սիրուն ծաղիկներ չեն ստանում։ Ոնց ա եղել սենց լավ ծաղիկներ են ստացել։ Բուկետները։ Թանկ չի, հա, 17,99։ Լավ ա, թանկ չի։ Այստեղ սենց բռնվելով, բռնվելով, բռնելով։ Օքեյ, լավ ժողովուրդ, գնացինք, իրականում ես մի հատ է կոշիկի խանութ եմ ուզում մտնեմ։ Սենանք Արմենը ուր ա։ Հեն ա կշռելու տեղը։ Օ, էս են բաները չի անում, որ սիրում էի։ Չէ, սրա, սրա, այս կծու։ Տանձերի է, տես։ Ան, էսի ա, էսի համով ա։ Չէ, էդի չի։ Էդի ա, բիբար բան կծու մեջը։ Պիմու։ Չէ՞։ Նրա մեջ սև չկա։ Կար, ոնց չկար։ Անել էսի կորիզով ա։ Կորիզով ա։ Հա, հա, չէ, կորիզով չէր, ճիշտ ես։ Դուք իրավացի եք։ Չէ, չկա ուրեմն, գնացինք, լավ, վсё։ Փախանք, փախանք, ժողովուրդը շատ են։ Արի, ստե կայնենք հենց դեմը։ Ստեից է դուրս կգանք, էլի։ Ահա, վсё, մենք կան գնանք։ Հա, արդեն ա ոնց որ ենք, թե ուղղակի լույսն ա տենց։ Մենք ստեից չենք մտել։ Սի ինչ ա, ձմեռ պապիկի, օ, ձմեռ պապիկը մեջն ա։ Ձմեռ պապիկը մեջն ա արդեն։ Bonjour։ Վсё։ Սի կոնֆետների խանութ ա։ Վերջ, մենք մի հատ ընդամենը մի հատ սումուչկա ենք լցրել։ Եվ վճարել ենք ինչքան ժողովուրդ։ Ինչքան, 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 ապա, ապա։ 180, երևում ա 176 եվրո։ Ով ա տեսել մարդ մի սումկա առևտուր անի ընդամենը ու վճարի առաջվա 5 սումկայի փոխարեն։ Վсё, շուշուտ դնենք ու մտնենք այն կողքի խանութը։ Ահա, վсё։ Սպասի, ես էլ մի տոպրակը բերեմ նրա մեջ, կարանք դնենք ես ստեղ։ Օ, փակա դուռը։ Հա, չէ, բացավ։ Ահա, ես ստեղ խանութից բան էի առել, ու տոպրակ ունեմ։ Իրա Ալյոնային, Սամոյին ու Նանիկին կոնֆետ եմ առել։ Ահա։ Հաց արմ բեր սրա մեջ, դիր։ Վсё, սի փակենք, հեսի մեզ պետք չի։ Այո։ Մոխիրը հեսա թափելու ա։ Սի սենց բան կլինի, շուրները։ Դուր ներսը դնեմ էդի ոտի տակ, ուզում ես։ Մեծն էլ ստե դնես։ Շուռ կգա ինձ թվում ա, գիտես, չէ։ Ուզում եմ մի հատ պրոստը մտնենք այն խանութը, քայլենք արագ, նոր մտնենք այն մյուսը։ Մաքսի։ Հա։ Այս կաշկին։ Այն կողմը տեղ չկա, տնենք որտեղ։ Հեսա, նայ, հեսա դիմացը։ Դիր արի, էլի ես վազեվազ գնամ, դու գաս։ Մտնենք այդ խան։ Հա։ Մտնենք այն խանութներ, տենանք։ Պրոստը շրջենք, հելել ենք, հասել ենք ստեղ, տեսնենք ինչ կա, ինչ չկա։ Ու գնանք, որտեվ ամեն դեպքում մեր տնից ահագին հեռու է։ Նկարեմ, կարող է երեխեքը ինչ-որ մի բան հավանեն, տեսնեն ու այն որ ասում արդեն ըստ դրա կողմնորոշվեմ, ով ինչ կարող է նոր տարվա ինչ-որ մի փոքրիկ դեկորատիվ մի բան կուզի, կարող եմ վակոները անցնեմ ու ես անցնեմ, վсё, մտանք։ Արմենը գալիս է, մենք էլ մտանք, տեսնենք ինչ կա, մինչև Արմենը գա, հո, սառանք։ Եվ մեզ դիմավորում է իհարկե ձմեռ պապը, Հայլին, ես, Սենց։ Հիշում ես, որ այս տիպի դիվանի էինք ուզում առնեինք մի մոմենտ։ Մի մոմենտ ուզում էինք առնեինք, բայց չառանք։ Այս խանութը լավն է։ Հա, հեսա այդքան ցույց տամ իսկականից, որ դիվանին էի ուզում։ Օ, գլխապտույտ ենք ստանում ժողովուրդ։ Տեսականից։ Այստեղ էլ է նվերների տեսականի։ Ճիշտ է, էսի էինք ուզում առնեինք։ Հա, բայց շատ մեծ է։ Դե էսի մեր զալը չէր տեղավորվի, էս զալը որ դնեինք, էլ ոչ մի բան չէինք կարանա դնեինք զալը, բայց շատ էի հավանում, շատ փափուկ էր ու հարմարավետ էր, բայց դե ոչինչ, մեր դիվանին էլ է շատ լավը։ Օ, էս մեր դիվանի կտորից է, Արմ։ Չէ՞։ Հա, մեր դիվանի կտորից է, բայց մենակ էս մի կտորը 299 է։ Հա։ Իսկ ընդհանուր էս դիվանին 1399։ Մեր դիվանից, մեր դիվանի գինն է, բայց ավելի մեծ է։ Չէ՞։ Հա, մեր դիվանի գինն է, բայց ավելի մեծ է։ Վարձերն էլ է սրա ավելի շատ։ Պավել։ Ա, bonjour։ Կրեսլաներ էին նայում, բայց Էսի շատ է մեծ։ Սուրվի охранникն է։ Չէ, ուղղակի բարև։ Կրեսլաներն էին նայում, բայց լավ լավ չկա։ Ես օրինակ էսի նստի եմ։ Չէ, ոյ։ Դե չէ, էստի։ Դե պարկելու էի, չէի նստելու։ Չէ, լավ է, չէ, օ, էսի է կրեսլո։ Նստե նայ։ Արի մի հատ արի նստի, թե ժողովուրդը չափը պատկերացնեն, էլի։ Ինչ չափի է։ Չէ, էսի երկու։ Օխ, ամեն նստի։ Էսի իմ ու քո համար է, հանգիստ կտեղավորվենք վրեն։ Բայց հարմար է։ Հա։ Այ որ մեծ զալ ունենանք, հիշի, որ գանք էստեղից, էս երկու հատ կրեսլոյից առնենք։ Այն էլ առնում ես հետևի համար, էլի։ Չէ, էսի չէ, բայց էսի լավն էր։ Էսի լավն է։ Okay։ Всё, արի սենց ուղիղ է, հա, երևի։ Ահա։ Ստեղից, ստեղ, երևի ստեղ անցած տարի ենք եղել, նոր տարվա էլի նախաշեմերին, գիտեք, չէ, ժողովուրդ։ Ահա, սեղաններն ա։ Չէ, սիրու չի, հա, գիտեմ։ Ոնց որ քար էլ լինի, բայց ինչ ա։ Փետ ա, չէ՞։ Փետ ա։ Ոնց որ քար լինի, բայց փետ ա։ Ստեղ սենց էլի։ Էսի ավելի գյուղական, չէ՞, ոնց որ հավես ա, բայց օրինակ սեփական տուն ունենաս, դաչա։ Դաչայում դնես, լավն ա։ Շալե, այո։ Այո։ Ահա։ Ապա, ապա, ինչեր կան, ապա, ապա։ Սիրուն բաներ կան։ Եկեք սենց ցույց տամ։ Հոտեր են։ Սենց ծաղկամաններ, ստեղ գրած ա home, տուն։ Ճամփորդողի համար ա, ճամփորդում ա ու գալիս է տուն։ Օ, սրանից չէիր ուզում, բանալի համար 9.99, բայց սև գույն։ Մի հատ բանալի համար հալով, դու էլ յո։ Այդ մի հատ բանալի համար եկա մի հատ պետքա բան վերցնենք, չէ՞։ Не надо։ Ես չգիտեմ ինչ ա, ժողովուրդ, էս ինչ ա։ Ով գիտի։ Կրակ ա վառում։ Ֆարսունկա։ Ա, մես ինչ ա։ Հետաքրքիր բան ա։ Ինչ ա, ինչի համար ա էսի։ Պուլվիզատոր։ Հապչի, հա, երևի ծաղիկները ջրելու, փուճուրիկ ձևական։ Սան փչում է, ինչ կարաս փչի, ինչ ուզում ես դրա համար։ Ինչ կարաս փչի, ինչ ուզում ես փչի։ Մատրաս, հələ մի հատ նստի տենանք մեր մատրասն, առած փափուկ թե էսի։ Օ, էս ինչ լավ փափուկ, էսի Սամոն շատ կհավաներ։ Հələ մի հատ նստի վրան, տես ինչ փափուկ ա, իրոք փափուկ ա։ Չէ լուրջ։ Չէ, փափուկ չէ, սպես է։ Գնանք։ Ամայ, արի։ Ահա։ Ստե դեկորացիաներն ա, սենց բաներ չեմ սիրում։ Էսի հատուկ ոճ ա, ինձ թվում ա։ Այդ ոճի մարդիկ, որ սիրում են այդ ոճը, այդ մարդկանց հաճելի ա, բայց Էլենային են կանչում, ժողովուրդ, Էլենան ով ա, համեցեք։ Հա, դες էս բաներից։ Պուֆիկները, ես էս պուֆիկների հետ էի հենց։ Բայց հարմար չի։ Բայց սիրուն է, չէ՞։ Չէ, սիրուն ա։ Ես միշտ նայում եմ սիրունությանը, ավելի շատ, քան թե հարմարությանը, որ ճիշտն ասեմ։ Հարմար պետք է։ No։ Ոյ։ Այս անց մի հատ պետք է առնենք, արա այս։ Սամագոն քաշես։ Տարբեր գույների կա, որ գույնը ուզում ես ընտրի։ Ինչ է խմող լինես։ Ի դեպ, ժողովուրդ, այն օրը, որ մենք Carrefour-ից կոնյակ ու վիսկի էինք առել, պարզվեց կասի աշխատողը այդ զանգը գլխի չէր հանել վրայից։ Այս հերոսը հանեց։ Ես ու Նանիկը կպել էինք, ասում էինք, շիշը կոտրելու է, զանգի մեջ ներ կալնելու, թռնելու է ասամից վրա։ Մենք ընդ պանիկայի մեջ էինք ընկել, Արմենը զրո ռեակցիայով, սենց սիրուն տղ ու հանեց վրայից։ Այս սրանից հա ուզում երևի, հա։ Նկարենք, ցույց տանք իրա կրավաթի համար։ Օ, էսի մեր տեղաշորից է։ Որ ծածկի։ Ես սրանից եմ առել մեր համար։ Հա։ Տոշնի մերից է, ես Amazon-ից եմ, բայց պատվիրել, բայց էսի բաց գույն չի, մեր լրիվ սպիտակն է։ 1.70, 1.20, 2.20 լավ է։ Իրա չափն է հենց։ Չէ, փոքր է։ Փոքր է։ Իրանը ավելի մեծ է։ Չէ։ 1.70, այսինքն 10-10 է կողքերից։ Դե այն մյուս կողք, չէ։ Այն մյուս կողքը չի կախվում, այն մյուս կողքը պատին է կպած, այսինքն պետք է այնքան որ կրավաթի։ Հա։ Հələ ինքն ու Էլենը կգան կընտրեն իրա կրավաթի համար այն ինչ որ իրանց պետք է, ինչ են ուզում իրանց սրտով, այլ շուտ Սամոյի սրտով, Էլենի ճաշակով։ Սամոյի սրտով, Էլենի ճաշակով։ Բաուի։ Տան ույուտը ստեղծում է կինը։ Տղամարդը վայելում է։ Всё, մեզ իստից բան պետք չի, մենք պլոստը մտանք, ձեզ ցույց տանք ու դուրս գանք։ Երևի արդեն հելնենք ամ։ Всё, թավաներ ունեմ, ամեն ինչ ունեմ։ Հետաքրքիր չի, բայց որ ամեն ինչ ունենում ես, գիտես։ Էս ինչ մեծ տախտակ ա։ Էսի բանի համար ա, սեղանին դնեք և պանիրի, երշիկեղենի տեսականի սիրուն, բայց լավ բան ա, գիտես, կարելի ա սրանից մի հատ առնել ու Նոր տարում տենց շախկուտքիով բանով, պանիրով հավաքել տախտակ։ Հա, սեղանի, օ, նայ, ինքը ոտիկներով ա հենց։ Լավ բան ա։ Մենք տախտակին տանում ենք մեր հետ տուն։ Բռակ տեղ չկար, չէ՞, չնայած էլ առաջինը հենց վերցրեցի։ Ոնց որ թե լավ ա։ Ստեղ ափսեներն են։ Ու չի ուզում քեզ նեղություն տայի։ Էս մոմակալն էլ ա սիրուն։ Գեղեցիկ ա, ավելի գեղեցիկ ա, քան թե իմ առածը։ Չնայած մեր աղջիկը արդեն Լունան սկսել ա սրանք սաղ պոկել ա։ Ահա, մոմեր, բաներ, նվերներ։ Վերջ, ժողովուրդ, ասեցի բան պետք չի վերջում, բայց մի բան առա էլի, որ ասում ա, մի քիչ ինձ վրա չեմ կարողանում, էդ ա։ Ահա, ձմեռ պապիկ, տունիկ։ Արջուկներ անուններով, բայց մեր երեխեքի անունը ստե չի լինի։ Մաքսիմում Էլենի անունը լինի։ Այստեղ չգիտեմ արդեն ինչեր է։ Հա, հեռախոսի բռնակներ։ Ստրակերը անց ավելի գործի։ Սա տունը կոնֆետ ու տորթ է, խելոք մնա դե։ Յա, այս յարին համար։ From Santa, Սանտայի համար է, որ Սանտան գա կակաո խմի գնա, էս էլ էս է, տաք կակաոն է։ Վերջն են։ Էս սրանք լավն են, ապակուց է։ Սիրուն է, բայց գինը չգիտեմ ինչքան է։ Ժողովուրդ չեմ կարա ասեմ։ Փաստորինակ այնտեղ ջարդին ապակին, նայեք, եկավ հենց ախրանիկի մոտ, ձեռից ընկավ, կոտրվեց։ Ու հիմա ախրանիկը ավլում է։ Ուզում եմ ինձ ցույց տամ, որ չճոգի, որ իրան եմ ցույց տալի, ախրանիկը ավլում է, իսկ ինքը թողած գնաց, վсё։ Այս հենց հեշտ ու հանգիստ։ Էժան ա մեր խանութում։ Մի հատ հերթը նայեք, հո, հո, հո։ Բուջուր տոպրակ ա էսի։ Հա, փոքրիկ ա, մեր խանութին ավելի մեծ ա։ Հերթը դուրսը նայեք, բայց ժամը 5:30 ա։ Մեծ տպավորություն ա, որ արդեն էս իմ քանիսն ա։ Ուլալա։ Էսի ստեղ կդնեմ ա։ Օй, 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 ես նստեցի, որովհետև օհո, որ ցուրտ ա։ Հու, ցրտերն ընկավ, ես էլ բարակ կուրտկայով եմ, ճիշտն ասեմ, գործից հետո հելել ենք ու միանգամից խանութներով, ես եթե գնայի տուն, հաստատ ես իմ հագուստը կփոխեի, մի տաք փափուկ հագուստ կհագնեի, արդեն պատկերացնում եմ, հաց ուտելուց հետո սուրճը կխմեինք, ու էլ տնից դուրս չէի գա, ես հաստատ։ Դրա համար միանգամից Արմենը եկավ իմ հետևից ու մենք դեպի խանութներով։ Հիմա ինչ էի ուզում ասեի, միտքս կտրվեց։ Հա, մի հատ կոշիկի խանութ կա, մտնեմ, տեսնեմ, կհավանեմ մի բան, թե չէ, եթե հավանեցի կվերցնեմ, եթե չէ, ուրեմն գնում ենք տուն։ Ու ի դեպ շատ շնորհակալություն եմ ուզում հայտնեմ, ես էլ Արմենն էլ, մերսի շատ ձեր շնորհավորանքների Շնորհակալ եմ։ համար։ Շատ հաճելի է, որ այդքան Շատ զգացված ենք։ Հա, բարեկամ եք, այսինքն լավն եք կամենում, ուրախ եք մեզ համար, շատ շնորհակալություն ու սրտանց ցանկանում ենք բոլորին գնել այն, ինչ որ իրանք ցանկանում են, անկախ նրանից ինչ կլինի, մեքենա, տուն, թե հա, եւ այլնս, եւ այլնս։ Վсё, մոտիկ է իրականում, բայց քանի որ մոտիկ չի, չէ, ինչքան, մի երկու րոպե հեսա կքշի, հա, մի երկու րոպե։ Ահա, բայց պրոբկի կա։ Հա, պրոբկեքով մի 5 րոպե կքշենք կամ 10։ Կհասնենք, գնայենք ու դեպի տուն արդեն։ Ուզում եմ խաշլամա ուտեմ։ Հո, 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 հո։ Դոդաներ։ Պարկած ոստիկան, չէ՞, հայերեն։ Այդ պարկած ոստիկանները հեչ լավ բան չեն անում ավտոների հետ։ Հա։ Գնանք խաշլամա կեփենք, ինձ թվում է կհասցնի եփի, եթե գնանք մինչև ժամը 9 կեփի, որ ուտենք լավ չի, մի հատ կոֆե կխմենք, Հա։ մի հատ կոֆե կխմենք, մի քիչ։ Քաղցր բան կուտենք։ Հա, դե Կարլսոնը արջուկը քաղցրակեր է։ Այն որ արջուկը բան Վինի Պուխը թաթը մտցնում է մեղրա է ուտում։ Ինքը պրոստը մարդու տեսակ Վինի Պուխն է քաղցրակեր։ Ես այդքան քաղցրակեր չեմ։ Շատ քաղցրակեր ես դու։ Բայց դու առաջ այդպես քաղցրակեր չէիր, ես հիշում եմ։ Տարիքից։ Ես էլի ռեմեն չեմ գցե, վայ, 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 վայ։ Всё, գցեցի ռեմենը, սիգնալիզացիան միացրեց։ Հա, ինչ է ուզում ասել։ Տարիքից։ Йո, չգիտեի, որ ինչքան մեծանում ես, այնքան քաղցրակեր ես դառնում։ Լավ, կհասնենք քո տարիքին, կիմանանք։ Էսի ա, էնի չի։ Էսի ա։ Դավաճանում ես։ Քյաբի։ Չէ, քյաբի չեմ ուզում։ Ահա, всё։ Չէ, տենց այդ տեսակը չեմ ուզում։ Հեսա նայենք կերևա։ Եկեք լավ, ձեզ էլ ցույց տանք։ Սան Մարինա, սենց խանութ կար Սան Մարինա, կարծեմ փակել են, հիմա բերել են այստեղ։ Էսի իմ հագածի ոճին ա։ Սիրուն ա։ Վատ չի նայվում։ Ու կաշվից ա։ Հարմար ա, գործի մեջ հագնելու էլ ա հարմար։ Հոգնածնող չի, էլի։ Կաշվից են։ Լրիվ խանութները ցուրտ է, գիտես, չէ՞։ Էկոնոմիա են անում, հա, լրիվ էկոնոմիա։ Սիրում եմ, նայում եմ, բայց երբեք չեմ հագնի։ Երբեք չնայած չես կարող ասես։ Մեկ էլ տեսար մի օր հագա։ Ինչ լավ փափուկ ձեռնոցներ ա։ Գլխարկներ։ Այս խանութը իմ սիրած խանութն է, ես ստեղից շուշուտ եմ ինձ կոշիկ առնում, որ ճիշտն ասեմ, սրանք էլ ա ստեղից։ Ասել ա հետաքրքիր, գիտես։ Համ էլ հաստ ա մեջը։ Կաշիով, բայց։ Չէ։ Բայց մի քիչ դոդոշ ա։ Համ սիրեցի, համ չսիրեցի։ Արմ հələ մի վայրկյան։ Վեսի նայենք մի հատ։ Սիրատը չի, գիտես։ Ամենօրյա դաժե գործի տեղը հագնելու։ Բայց տաք չի, չէ՞։ Նայ, հեսա մեջը մի տեսակ բան կա։ Հա, բայց տաք չի։ Դե ստեղ մորթիով չկա։ Ստեղ մորթիով չես էլ ճարի։ Ու ինչ ես ուզում։ Էս ոճի մեջ եմ ուզում, սենց, հա, սենց երկարով, տես էլ ա սիրուն օրինակ։ Ֆեքսին ա։ Կաշի չի, գիտեմ, բայց գործի մեջ եմ հագնելու, հա։ Ես գիտեմ, ինքը որ կաշի չլինի, հեսա կաշվից, հեսա ես տից կվերցնեմ։ Արմեն, թե չէ չի ուզենա ուրիշ։ Թե չէ մենք կկռվենք հեսա իրար հետ։ Ահա, հեսա կաշվից, հեսա նայեմ, այն կողմը ոնց որ կա։ Այն կողմը ոնց որ իմ ուզած ոճը ոնց որ թե կա։ Ստե երեխա է գետինը պառկած։ Շարքի կրունգը է։ Հա, այս կրունգը շատ չի կրունգ, նորմալ է։ Էսի ավելի ցածր, չի։ Հա, սիրուն է։ Սիրուն էլ է, բայց ռեզինա, չէ, ռեզինով չի ուզենա հետևը, գիտես։ Էսի էդ քո ասածից է։ Բարակ է, հա, չէ, տակը փափուկ է, շլոկ Հա, բարակ չի, հա։ Սա տենց է։ Ինչ լավ փափուկ է իսկական։ Էսի կարելի է փորձել մի հատ, գիտեք ինչ։ Okay, էսի կփորձենք։ Մենակ իմ ռազմերը պետքա գտնես, Արմ։ 38։ 9, 9 է իմը։ Ասե վատը չի, ի դեպ զեղ չէ, նայեք, 99-ից 50% զեղ։ Նույնն է, նույնը չի։ Ոնց որ Չէ, էսի փափուկ է։ Ուրիշ է, հա։ Ասել վատը չի, ասել կփորձեմ։ Սրա 9-ն է ինձ պետք։ Ասել է հետաքրքիր, հա, սիրուն է կավբոյսկի ոճը։ Գույնն էլ է սիրուն, չէ, էս սամշը։ Ես սիրում եմ սենց ոճը, բայց այդ օրվա համար ինձ էդի դուր չի գալիս։ 39 չկա։ Կլինի, պրոստը պետքա նայենք, հեսա կգտնենք։ Ստե 41-ը կա, հեսա 9 ինչ է, այ չէ, էսի կրունգով չի, տակինը։ Հեսա նայենք։ Ոյ, զամշն էլ է սիրուն։ Պրոստը զամշի սեզոնը չի, բայց սիրուն է էլի։ Նայեք, հեսա նայենք, նայենք։ Ժողովուրդ, ես իմ սապոկը ընտրեցի։ Եկեք սենց մի թեթև ցույց տամ։ Սրանք արդեն սիրուն են էլի, որ ճիշտն ասեմ, բայց կաշի չեն։ Ես կաշվից վերցրեցի։ Իրականում մի հատ փորձեցի, կաշի չէր, բայց դուրս շատ եկավ տեսքը, բայց ոտքիս վրա այդքան դուրս չեկավ էսի։ Էսի փորձեցի, բայց ոտքի վրա մի տեսակ չգիտեմ։ Բայց գեղեցիկ է, էլի ուղղակի կաշի չի, երևի էդ էլ մի քիչ ինձ, որ ճիշտն ասեմ, հուշ տարեց, մեկ էլ այսի շատ դուրս եկավ։ Բայց Արմենն ասում է ձմեռ պապիկի սապոկ է։ Հենց որ մենք ընտրությունը մեր կատարեցինք, այստեղ բոթազների տեսականին է։ Բավականին շատ զեղչեր կա ի դեպ։ Երևի թե նոր տարվա առիթով այնտեղ տղամարդկանցն է։ Այստեղ էլ էլի ցածրերն են, երևի հետո կգամ մի հատ էլ էլի ամեն օրվա գործի տեղի հագնելու կընտրեմ։ Հիմա, որ ճիշտն ասեմ, հոգնած եմ ու հավես չունեմ։ Սիրուն է, ինչի սիրուն կոշիկները, օրինակ, կաշվից չեն, հա՞։ Չեն ամաչում։ Այս գույնն էլ եմ սիրում, էլեգանտ գույն է։ Գեղեցիկ կան, բայց կաշվից չեն։ Բոթազներ չեմ սիրում։ Բոթազի սիրահար չեմ ու հանգիստ չեմ զգում ինձ բոթազներով, որ անկեղծ ասեմ։ Հուսով եմ այս երաժշտությունը դուղադոտող չի տա։ Ու ես ստիպված չեմ լինի ջնջել իմ վիդեոն։ Արմ, շնուրոկը որտեղ է։ Մի հատ շնուրոկ վերցնենք։ Всё, արան գնացինք։ Շոշել մեր տիկետը։ Լավ է, լավ զեղ չուներ ժողովուրդ։ 100 եվրոյանոցը 50 եվրո բռնեց։ Մալադեց մեզ։ Վերջապես մենք էլ ոնց են ասում, մեր բախտն էլ ժպտաց, մենք մի բան զեղչով առանք էս մեր կյանքի ընթացքում հլստեն։ Բայց սիրուն է, գիտես։ Համ խոնավ է, շնչել չի լինում, բայց զգում ես։ Հե։ Բայց սիրուն է։ Էս Սան Մարինան է, եթե հանկարծ մարդ եք կուզենա։ Հասեք թողեմ երևի թե վիդեոյի տակ։ Հասե չկա, ավել շուտ պետքա գրեք Centre Commercial Բենո կամ Բենո շոսե է ու կբերի։ Всё, քյապի չեմ մտել։ Ոչ մի անգամ ստե չենք մտել, չէ՞ մենք, թե մտել ենք։ Այ, մեզի կանչում է մեր մեքենան։ Ես ստեղ սոկեր եմ բերել մեր խանութից ի դեպ։ Ուպս։ Մեր խանութից, ասում եք, մեր խանութից առևտուր չեմ անում։ Ոնց չեմ անում, հեսա։ Անում եմ մանգոյի սոկ։ Բնական սոկ է, սառնարանի մեջից էր, հələ սառն է։ Սա կխմենք ու դեպի տուն, ժողովուրդ։ Դե ինչ, շատ շնորհակալություն, որ դիտեցիք։ Հուսով եմ վլոգը ձանձրալի չէր, հուսով եմ հետաքրքիր էր ու իհարկե արդեն սապոշկաներս ցույց կտամ հաջորդ վլոգում, երբ գնամ Մելինեի հրավիրված ճաշկերույթին աղջիկներով։ Էնպես որ կհանդիպենք հաջորդ վլոգում։ Շատ շնորհակալ եմ, որ դիտում եք, շնորհակալ եմ, որ բաժանորդագրվում եք, անչափ շնորհակալ եմ ձեր այդքան բարի ու լավ լինելու համար։ Ես երջանիկ եմ իրականում, որովհետև իմ կոմենտարիաներում մի հատ անշնորհք, մի հատ կոպիտ կոմենտարիա չկա։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Դուք շատ լավն եք։ Ձեզ ուղարկում ենք պաչիկ։ Արմենը ծխեց եկավ։ Ես արդեն հաջող ասեցի։ Հաջողություն, բարի գիշեր։ Ով պատրաստում Ով գիշերը, ով մոտ գիշեր չի, լավ օր։ Վերջ, մենք գնացինք տուն խոշլամա եփելու։